Ես վստահաբար սիրելի վաղարշապացիներ ձեր առաջ պատասխանատու կերպով խոսք եմ տալիս 2 ամսում քաղաքի թափառողջների խնդիրը էականորեն եւ շոշափելիորեն լուծելու է։ Բարի երեկո հարգելի ժողովուրդ, այս ոչ նախընտրական քարոզարշավա, ոչ հակաքարոզարշավա, ես ինքս որևէ կուսակցության ներկայացուցիչ չեմ էլ պատրաստվում լինել, որտեղ իմ համար չկան կուսակցություններ, իմ համար կա ընդհանուր ինչ-որ մի հատ sense խմբակ, որ իրենց մտքերը, գաղափարները փորձում են sense արտահայտել եւ իրանց համար նոր ֆիշկա է դարել, հա, ոնց որ հիմա էլ բանը թափառող կենթանիները եւ պայքարը, մարտահրավերներ, sense ինչ-որ նորություն է, երևի նստել են այդպես քաղ տեխնոլոգներով մտածել են, որ շունը ամենակարևոր, օրինակ լավ կլիներ կատուների մասին լիներ, այնտեղ այլ, չգիտեմ, ծառերը կտրեն, որ ագրավների հարցն էլ լուծեն, որտեղ կարող վերևից ծրտեն ավտոմեքենայի վրա, ագրավի ծերտն էլ մեջը կիսլատա է պարունակում, ասենք որ երկար մնաց ներքը կուտի եւ այլն եւ այլն։ Այս ճիշտնաց վաղուց եմ հետևում, բայց արդեն ինչ որ բաներ կա, որ ինձ շատ հետաքրքրել է։ Ես կենթանապաշտպան չեմ, ես մասնագիտությամբ, գիտեք, հրավիրել եմ դոգմա կենթանիների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության տնօրեն Մարիին եւ ուզում եմ մի հատ էլ հասկանանք, էլի, այսինչ մանիկյուր պիդիկյուր աշաների, այսինչ կացարաններ է, այսինչ պիլոտային ծրագիր է 2 ամսվա մեջ բոլոր կենթանիների հարցերը լուծելու ընդ որում, երբ որ ես ընդհանրապես որևէ մեկի քարոզարշավին չեմ հետևում, բայց ցավոք, եթե մնացած տեխնատուներինը չէ, այս երիտասարդինը sense կտրած ռիլզերով, TikTok-երով անընդհատ հեռախոսից միջով գալիս է, երևի շատ լուրջ ժողովրդակայնություն է վայելում, որտեղ յուրահատուկ մտքեր է գեներացնում այս երիտասարդը եւ այդ sense նայում եմ մի րոպե, կես րոպե անոց ինչ որ ռիլզեր ու իմ մոտ ստեղծում է տպավորություն, որ վաղարշապատի խոշորացված համայնքում այլ խնդիրներ չկան ընդհանրապես եւ ամենալուրջ խնդիրը դա թափառող կենթանիների խնդիրն է։ Այն որ թափառող կենթանիների խնդիր կա Հայաստանում, դա փաստ է։ Այն որ անբարեխիղճ մարդկանց խնդիր կա, եւս փաստ է։ Այն որ հանցավորության լուրջ աճ կա, դա երևի ամենածայրակշիռ փաստն է։ Երևի այս երիտասարդին հիշեցնենք, որ էջմիածնում մենակ թափառող կենթանիների խնդիրը չի, որ ամենալուրջ խնդիրն է, մենք ունենք հա տեսանյութ, որտեղ ինքը մի բաժակ սուրճի մոտ այդ տեսանյութը աստիճանի խնդիր, դա թափառող շների խնդիրն է, որ այս քաղաքում իրականում ապուհաստ է դարձել, ինչու՞։ Ես կարծում եմ, որ մինչև խոսքը Մարիին փոխանցելը, որ էջմիածնում վաղարշապատում կարող է որպես պատուհաս լիներ մարտի 28-ին քաղաքապետի անվան հետ կապված գազալցակայանի մոտ Արթուր Պարոնյանի սպանությունը, հա, մարտի 28-ին 2025 թվականի պատկերացնում եք, դա պատուհաս չի դիտարկվում այս մարդկանց կողմից, կամ ասենք այսպես մի րոպեվա մեջ ուղղակի մի քանի բան հանել ենք։ Մայիսին 22-ին 2025 թվականի, երբ որ տղան հորը սպանեց, հետո ինքը ինքնասպան եղավ, ես կարծում եմ, որ Հայաստանի համար, երբ որ մեր մտածելակերպի համար, երբ որ տղան հորն է սպանում, ինքը ինչ որ սահմաններից դուրս անհասկանալի, անընդունելի պատուհաս, արգելի ինչ էր, Հարություն Մկրտչյան, լուրջ պատուհաս, շները հələ որ չեն կրակում որևէ մեկի վրա, քաղաքապետարանի անվան հետ քաղաքապետի անվան հետ կապված գազալցակայանի մոտ ռազմորկա չեն անում։ Լավ կլինի էջմիածնում ռազմորկաները վերացնեք, շատ իհարկե թափառող շների խնդիր կա, բայց ամենալուրջ պատուհասը ինձ թվում է հանցավորությունն է։ Ապրիլի 23-ին, если դուք նայեք մարտ, ապրիլ, երամսյակ ենք անել, տրիմեստր։ Ապրիլի 23-ին դաժանցեց, երբ որ մահանում է 22-ամյա Պարքև Հակոբյանը։ Այս rank պատուհաս չի, հա, ձեր համար ձեր նախընտրական ծրագրում, ձեր համար ամենալուրջ բանը թափառող շներն է։ Հարություն Մկրտչյան, VS թափառող շներ։ Այդ թափառող շները ի տարբերություն մարդկանց, նրանք անտեր են,
Նրանք այդ որ դուք հարց եք ուզում լուծեք, նրանք բազմացել են, որովհետև ժամանակին չեն ստեղծել։ Իրանց որևէ մեկ այդ մշակույթը չկա, պահպանակներ չի տրամադրվել այդ շներին, որ իրանք իրար հետ կծվեն, բայց բալիկներ չծնվեն։ Չէ՞, հետաքրքիր է ասենք։ Միգուցե դուք եք առաջարկեք, որ կենթանասերները պահպանակ բերեն, երբ որ դուք մի հատ այդ էլ ասենք, որ մի անգամից էլ չընդմիջենք իրանով, երբ որ ասում որ կենթանասերները պետքա գան շների եղունգները խարտեն լուրջ, հա? Իրենք կգան մեր հատկացված շների կացարանում, շներին կխնամեն, եղունգները կխարտեն։ Ես կենթանասեր եմ, հիմա ոնց անենք, իմ շունը լավ եղունգներ ունի, դու այդ ում ես կանչում խարտելու, ուղղակի շանս չեմ վստահի քո եղունգ խարտելուն, այսինքն մի ամբողջ համայնքի մարդիկ կան, չէ՞, կենթանասեր են, կենթանապաշտպան են, կենթանի են բան, դու տես վերևից ուզում նվաստացում եք կգաք մեր դուք կացարանում կգաք շների եղունգները կխարտեք, լուրջ, ավելի լավ կլինի, այդ պիստալետների դուլաները խարտեք, պլաստիլին լցնեք մեջը, արջիճով, կապարով պլոմբեք, որ իրար չսպանեն, 3 ամսվա մեջ ընդհանրապես հանեցինք 3 ամիս, 3 մայր լրիվ էր չենք սենց արագի մեջ, ես ինչ խոսալու ձև է, ես կենթանասեր եմ, հիմա կարում ես գաս իմ առաջ կանգնես ասես, որ ես գալու եմ եղունգ խարտեմ, այս կարգի կարելի է նույնիսկ մնում է երեխեքին օգտագործեք ձեր ընտրարշավում, երեխաներին, եթե ծրագիր ունեք ներկայացնելու, որպես մասնագետ ծրագիր ներկայացրեք, ոչ թե սերտաճեք շների հետ, սերտաճել չի, սերտ աճում են, սա ստերջացնելը, սերտ աճելը գիտես որ նա սերտ բառից, հա, մոտիկ, աճել, սերտ աճել, որ մարդիկ իրար սերտ աճում են, ճուղը ճուղին սերտ աճում է, կուսակցության կարա սերտ աճի, դու դաշը չգիտես որ դրա անունը ստերջացնել է, ստերջացնել։ Քաղաքապետարանը չի սերտ, տարե է սերտ աճը։ Ու հիմա եկել հրավիրում ես բոլորիս եղունգ խարտելու, լուրջ։ Անտրվես չընտրվես, ես խարտոցը ձեռս գալու եմ, տենանք հիմա ով ում կենթանու եղունգներն է խարտելու, ես ինչ խոսալու ձև է, ես ինչ խոսալու ձև է, հասկացանք մարդիկ եք բռնում ասում են թափառող շները պատոհաս են, այո պատոհաս են, եթե թափառող շները ժամանակին չսերտաչնեին, այլ ստերջացնեին, և լիներ այդ նույն քաղաքապետարանը փոխանակ բենզալցակայաններ սարքեր, որի կողքը տիրանային ելներ, ռազմորկաներ, համայնքը, դա համայնքին են պատկանում թափառող շները, հարգելիս, եթե համայնքը իրա տեղում լիներ, այդ շները ոչ այդ քանակի կբազմանային, ոչ էլ ձեր ասած երկու մարդ ինչ էր եղել, հարցակվել էին, թե մի մարդ, 2 մարդկանց վրա շունն է հարցակվել, 3 մարդ 3 ամսում կրակել են ու ծեծել, հիմա սպանել, հիմա 3 մարդ մարդու կողմից սպանված ու 2 քաղաքացի շների կողմից վախեցված, հիմա որն է ավելի պատուհաս խնդիր, ես ճիշտն ասած շատ ջղայնացած եմ, որտև լրիվ չէի էլ նայել, եթե լրիվ նայեցել են շատ ավելի վաղուց կանդրադառնայի, դուք ուրիշ բան չունեք առաջարկելու, առավոտից իրիկուն երբ լրահոսը բացում ենք, իրար սպանում են երկրում, դա պատուհաս չի, երբ որ գիտակից մարդը, շունը ամեն դեպքում բնազդով է ապրում, հա, որ շանը կարող է քարը վերցրել են, որ խփեն, կարող է շունը հարցակվի մեկի վրա, հիշենք որ դեպքը, որ պատուհաս են շները, թե ձեր վաղարշապատում երբ էր էջմիածնում, են ստահակը, ինչ ասես ձեր քնչականին էլ, պատուհասը ձեր քնչական բաժինն է, որ քրեական վարույթը կարճեց, ավարտեց, երբ որ մարդը անչափահաս փոքրա ինչ տարիքի հայր եւ տղա էին, հայր եւ տղա տարիքով կացնահարել էին շներին իլուր հանրության, հիմա պատուհասը կացնահարողն է,
թե պատուհասը շունն է, որ տեր չունի ու կացնարել են։ Դու կարող ես գնաս այն մեծահարուստների կնանիքի ձեռի մի հատ Յորք վերցնես, Յորք։ Ու ասես, որ նա պատուհաս է։ Այդ բառերից հետո պատկերացնես դրան ինչ կհետևա։ Խարտոցը փառք է։ Ես Մարի ջան, այս իրական շատ վրդոված եմ այս ասածներով, ուզում եմ հասկանամ, դուք որպես կենդանիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպություն, ո՞նց եք դիտարկում այս քարոզարշավի շրջանակներում կենդանիներով մանիպուլյացիա անելը։ Իրականում ցավը կհանում է նրանում, որ երբ որ սկսվում են ընտրություններ ու կապ չունի ինչ ընտրություններ, դա համայնքային ընտրություններ կլինեն, թե առհասարակ ինչ որ այլ ընտրություններ կլինեն, տարիների փորձը ցույց է տալիս, որ անպայման այս խնդիրը սկսում է շոշափվել ու անպայման պրոֆեսորական տեսակետներ են հնչում, թե ոնց պետք է այս խնդիրը լուծվի, վերջինը Հարություն Մկրտչյանի կողմից կարճաժամկետ 2 ամսվա, 2 ամսում ինքը խոստանում է, ես շատ ցանկանում եմ, որպեսզի այդ մարդիկ սկսեն գիտակցել, որ բավական է խոստանան մի բան, ինչը իրականությանը չի կարա երբևէ համապատասխանի։ Որովհետև ունենալով այն պատկերը, որ մենք այսօր ունենք Հայաստանի Հանրապետությունում, երբ որ իրենք շեշտում են այ Էջմիածնին համայնքում, խոշորացված համայնքում է խնդիրը միայն Էջմիածնի խոշորացված համայնքում չի։ Խնդիրը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում է եւ այդ խնդրի արմատները շատ ավելի խորն են, քան պարզապես այն ինչի մասին իրանք ընդհանրապես խոսում են։ Սերտաճելու։ Այո, դա սերտաճելուց ես առհասարակ ես ցավ եմ ապրում, որովհետև տեղ-տեղ նաև ծիծաղում ենք, բայց իրականում բացարձակ ծիծաղելու չի, լացելու է։ Ես զարմանում եմ ինչպես իրեն չեն ուղում եւ չեն ասում, որ գոնե որևէ բան հայտարարելուց պետք է գրագետ մոտեցում ցուցաբերել։ Ոչ всегда прав։ Ինչպես ինձ ուղեցին, ասեցին մարդը արագ գրելուց սխալվել է, արագ գրելուց հնարավոր չի, որ գրել են շներին պահեստավորել, հնարավոր չի, այո, շներին պահեստավորելն է, մյուսն էր, հնարավոր չի արագ գրելուց օրինակ խառնել ու գրել, որ կենդանիներին պետք է ախտահանեն, կատարել բոլոր թափառողջների ախտահանություն, թափառողջների պահեստավորում, այսինքն այդպիսի արաղա պահեստավորում ես, այնպիսի ու դրանից հետո ամենացավալի հանգամանքն ինչումն է, որ օգտագործվում է տարբեր հասկացություն վաճառվեն, այստեղ գրված է կենդանիները կվաճառվեն սոցիալական ընտանիքների։ Խնդրեմ, այս մարդը չի կարելի բան ասել, բիզնեսմենի պսիխոլոգիան է, սկզբից պահեստավորում է, հետո վաճառում է, չմոռանաք ավելացված արժեքի հարկը ներառել։ Ավելի որ կմատակարարվեն սոցիալական ընտանիքների, այսինքն նույնիսկ չի օգտագործվում կենդանիներին կվերցնեն, որդեգրել կամ չգիտեմ, մեկ այլ ինչ-որ բառակապակցություն, որը երեք բան, Մարի ջան, ստեղ ասեմ, պահեստավորել, մատակարարել, վաճառել։ Այսինքն Զովք սուպերմարկետի ռեկլամ կամ չգիտեմ, Էվրիկայի պահեստավորեցինք, մատակարարեցինք, մատակարարեցին, պահեստավորեցին, վաճառեցին, շունը ապրանք չի։ Դու ոնց որ թե խառնել ես բոլորն իրար։ Ուստեղ մենք խնդիր ունենք կապված նրա հետ, որ այս ամենը, երբ որ արդեն սկսում ենք բարձրաձայնել, անձամբ ես իմ էջում բարձրաձայնեցի, որ սա անթույլատրելի խայտառակություն է եւ ի վերջո ամոթ է, դիմելով նաեւ Հանրապետության կուսակցության Արամ Սարգսյանին նախագահ, դե փորձում ենք էլի հասկանում եք, փորձում եք ինչ որ կերպ ասել, որ նախ կապ չունի, մենք որպես ուղակի կենդանապաշտպաններ եւ կենդանասիրական ՀԿ մարդիկ ովքեր եւ կացարան ունեն, եւ զբաղվում են տարիներով այս հարցերը բարձրաձայնում են, դա բարի խորհրդի կարգով, որ սա ամոթ է։
Կարող իմանալ ինչ կարելի է ասել։ Միանշանակ եւ ամոթ է նաեւ ասել տեսանյութերում, որ մեր եվրոպական գործընկերները Այդ վերջն է։ եվրոպական որևէ կազմակերպության, որը որ զբաղվում է կենթայիների իրավունքների պաշտպանությամբ կամ առհասարակ պետական մակարդակով զբաղվում է կենթայիների խնդրի լուծմամբ, օրենսդրության հաստատմամբ ու եւ այլն, եթե ես սա Թարգմանես ու ներկայացնեմ, այդ մարդիկ կծիծաղեն, կասեն, ես որտեղից եք բերել ու որտեղից եք պեղել, հա, մենք եւ պետք չի սա իրականում վատ ընկալել, հա, ձեր լավի համար է, ասում եք լավ է։ Եվրոպական արժեքներ դավանող մարդիկ պահեստավորում են, մատակարարում են, վաճառում են, այո։ Եվ այսպես իրենք գնում են Եվրոպա, այս ամենա, երբ որ Եվրոպայում Եվրոպական կոնվենցիան շատ վաղուց արդեն տարիներ առաջ ճանաչել է կենթանիներին, դա տնային կենթանիներին վերաբերող կոնվենցիան է, ճանաչել է որպես զգացող էակներ, որոնք որ ունեն վախեր, զգում են ցավ, ունակ են այդ ամեն ինչը զգալու, մենք իրանց վաճառում ենք, մատակարարում, պահեստավորում ենք։ Հետո դեսանտնիկներ են ուղարկում, որոնք գրում են լավ տղան հիմա արագ գրելուց սխալվել է։ Ո՞րն է արագ։ Արագ գրում է, արագ խոսում է, արագ ամեն ինչ արագ է, արագ հարցեր կլուծել։ Տվյալ գրառման մեջ ապաստան բառի տեղը գրված է ապաստան, ընդունենք արագ պահեստավորներն էլ արագ գրելու խնդիր, մատակարարներն են, այն որ ասում է պատուհասա դարել այդ խնդիրը, հա։ Իմ համար ամենամեծ պատուհասը կյանքում անգրագետ մարդն է։ Ես ասենց վերացական ասում եմ, երբ որևէ մեկին ի նկատի չունեմ, որտեղ դե մեզ շրջապատում են գրագետ մարդիկ, իդեմս Հարություն Մկրտչյանի, շատ գրագետ, բայց անգրագիտությունը եւ թեմայի մեջ չլնելով թեմայից խոսալը ամենամեծ պատուհասն է մեր երկրում։ Հանցավորության աճը չտեսնել, մարդասպանության։ Ուրիշ ժամանակ կասեն մարդկանց թողած շներից եք խոսում։ Բայց դու մարդկանց թողած քո էջմիածնում, որտեղ դու էջմիածնի տան ծնունդ ես, ընդեղի տղա ես, տան տղա, քո տանը 3 ամսվա մեջ 3 հոգի սպանում են։ Հիմա ո՞րն է, մենք կասենք կգնաք շներից խոսակ, մարդկանցից չեք խոսակ։ Հիմա հարց եմ տալիս, մարդասպանությունն ավելի մեծ պատոհաս, թե Շան Հաչոցը։ Դա հետաքրքիր է, էլի։ Եվ կոչել եմ անում, որ բացառապես չփորձեք վիրավորել այն մարդկանց զգացմունքները սկզբից եւ իրավունքները, ովքեր որ կենթանի են սիրում եւ կենթանի են պահում, փորձելով նսեմացնելով կգան կխարտեն։ Այս ընտրությունները անցնի, մեծ դրուժբա պիլա եմ առնելու, գան էջմածի, տենա ինչն ենք խարտում իրար հետ։ Ես ու դու, դրուժբան էլա, չէ, խարտոց չի սաղոցա, կուզես մեծ խարտոց կառնեմ կբերեմ, մեծ, ցանկացած դիամետրի խարտոց, առնեմ գան, տենանք ով ինչ եղունգ է խարտում, ով ում եղունգն է խարտում, այս ինչ խոսալու ձև է հանրության հետ, սա էժան հեղինակության ձեռքբերում է, երբ որ դու գնում ես ինչ-որ միտեղ տղաճան, որտեղ կանգնած են մարդիկ, որոնց նախապես ասում ես ինչ պրոբլեմ ունեն, ասում են թափառող շների, որտեղ որ դու հարց ես տալ, իրանք իրանց ապրանքը ծախելու պրոբլեմ ունեն, ոչ թե թափառող շների։ Իհարկե թափառող շները պրոբլեմ է, բայց դա մարդու ստեղծած պրոբլեմն է, եւ մարդը պետքա սիրելով վերացնի, եւ դու էջմիածնում լինելով, իսկ վաղարշապատում շատ հավատացյալ ժողովուրդ է ապրում, պարոն Եվրոպամետ Մկրտչյան, եւ Եվրոպայում էլ Աստվածաշունչը բոլորի սեղանի գիրքն է, բայց մի հատ բաց Աստվածաշունչը էջմիածնի ծոցից դուրս եկած տղամարդ եւ կարդա, թե Աստվածաշնչում կենդանիների եւ ամբարիշտների մասին ինչա գրված, եթե կուզենաս, ես քեզ հստակ տողով եւ էջով կասեմ, թե որ մասը բացես եւ կարդաս, հաստատ տեղ գրած չի այս վերաբերմունքի սերտաճելու, կենդանիների հանգարց չսերտաճեք, դա իմ խորհուրդն է, եթե ուզում եք կարող եք ստերջացնել, այսինքն մարդ չի կարող անընդմեջ լեզվական սխալներ ունենա, գրի պահեստավորել, արագ գրելու սխալվի, արագ խոսալու սխալվի, արագ մտածելու սխալվի,
հում դու վռազը չես։ Ստեղ խնդիրը նրա մեջ է, որ սա նոր բան չի։ Մարդիկ չեն ցանկություն չունեն առհասարակ տիրապետելու ու հասկանալու, իրականում խնդիրը ինչու՞մն է կանում։ Որպեսզի այն հանրության զանգվածը, որը որ դիտարկում է, որ թափառող կենդանիների խնդիր մենք ունենք, ես ուզում եմ որպես կենդանիների իրավունքների պաշտպանության ՀԿ-ի նախագահ հստակ բարձրաձայնել, որ այո, մենք այդ խնդիրը ունենք։ Որևէ մեկը չի ասում, որ այդ խնդիրը մենք չունենք, բայց միևնույն ժամանակ մենք տարիներ շարունակ արդեն պահանջում ենք հստակ ճանապարհ, հստակ լուծումներ։ Եվրոպական իդեպ եվրոպական, որովհետև մենք չենք կարող այսօր չարձանագրենք, որ եվրոպական երկրները այդ առումով արդեն մեծագույն փորձ ունեն, տարիների փորձ ունեն։ Մենք հիմա չխոսենք նրա մասին, որ նույնիսկ կներից վերջերս, հա, Իտալիայում արգելեցին կապի վրա շուն պահելը։ Բա որ կապ չլինի, ո՞նց ենք խաղալու։ Դե ես չխոսեմ ախր այդ երկրներում կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքին վերաբերող օրենքների խստությունը։ Դա փաթեթներ է, դա մի հատ ինչ-որ փոքրիկ օրենք չի։ Հարություն, այդ օրենքները մինչև ընտրություն չգիտեմ ձեր ընտրություններից երբա չի հետաքրքրում, բայց կարող է ուզել, մենք էս կրճատ առանց սխալների գրված կարող ենք տալ։ Եթե կարդալ չես սիրում, կարող ենք ձայնայինով ուղարկել Եվրոպամետ կուսակցություն։ Եվրոպայում տեսրես պայստավորաչում, սենց իրար վրա դրած ալուրի մեշոկների պես։ Հետո այն մատակարարը կարով գալիս է, շներին բարձում է, տանում ու վաճառում է։ Ես գիտես ինչ եմ առաջարկում, քանի որ այս մարդիկ ինձ ասում են եվրոպական, ես կարծում եմ, որ այս ամբողջը պետք է թարգմանվի որևէ հասու լեզվով, ուղարկվի Եվրամիություն չի, այն կազմակերպություններին, որ տենց աջակցում են Եվրոպա սերներին, մի հատ տեսնեն իրանց աջակցություն ցուցաբերած մարդիկ, ովքեր գնում են իրանց ձեռք են սխմում, որ դրանք շուն պահեստավորող անձիկ են։ Խնդիրը կա, խնդիրը մենք բոլորս էլ դուք էլ, ես էլ եւ այն քաղաքացիները, որոնք առհասարակ ոլորտի հետ առնչություն ունեն։ Բոլորը տեսնում են, որ շատ են։ Խնդիրը այո կա, բայց խնդիրը նախ պետք է ներկայացնել ճշմարտացի, թե որտեղից է այդ խնդիրը առաջացել։ Որտեղից են այդ արմատները սկսել։ Ինչ խնդիր ունենք։ Մենք չունենք օրենսդրական ամբողջական փաթեթ, հիմա որ մեկը մյուսի հետ չխառնենք, բայց ես դա ուզում եմ շեշտեմ, որ օրենսդրական փաթեթ պիտի ունենանք, ամբողջացված օրենսդրությունը խոսքը չի գնում թղթի կտորների մասին տարբեր բաց դռներով, հա, խոսքը գնում է հստակ օրենսդրության մասին, որը որ հենվում է այդ միջազգային փաստաթղթերի վրա, այդ հռչակագրերի վրա ու եւ այլն։ Եթե դուք ասում եք, որ դուք գնում եք դեպի Եվրոպա, դե կներեք բարի եղեք, մեզ հաշվի չեք առնում, ու եթե դուք իսկապես ուզում եք այդ խնդիրը լուծեք, եթե իսկապես ցանկանայիք լուծել, կհասկանայիք, որ Էջմիածին քաղաքը դուք չեք կարող, համայնքը չեք կարող պարսպապատել, որ թափառող կենդանիների միգրացիա հասկացություն գոյություն ունի։ Դու ստեղ կհավաքես տոկոսային հարաբերությունը դու չես պահպանի, այն ստերջացման ծավալների տոկոսային հարաբերությունը չպահպանես, մենք հիմա տեսնում ենք ինչա կատարվում։ Համայնքապետարանները տենդերներ են հայտարարում, այդ գումարները մսխվում գնում են։ Էջմիածին քաղաքում Երևանի ՀՕԱԿ-ն է տենդեր շահում, արդեն իսկ ստերջացված կենդանիների ահազանգ ենք ունեցել այդպես, արդեն իսկ ստերջացված կենդանիներ, որոնք ստերջացվել են այլ ծրագրով եւ ունեն տարբերանշան, նորից այդ նոր տենդերի շրջանակներում այդ կենդանիներին տարել են բիրտան փոխել են բերել են հետ։ Ինչ հարուցված համայնքի ղեկավարի տեխնացու։ Դու որ տեն շների հետ ես ածին պայքարի դուրս եկել խարտոց մարտոցով։ Հիմա եթե կարողանում ես, բա թվերով խոսայր, ասել մեր համայնքում այսքան փող կերել են, այսքան դուրսագրվել, այսքանը կերվել է։ Եթե կարողանում ես, չէ՞ որ ի վերջո լինելու ես դու առաջի դեմք, հայտարարում էր երեք ասում էր ԿՊՆ-ա գալու մեզ միանա, որտեղ մենք Եվրոպա։ Հարգելի Եվրո տեխնացու։ Բա նա պետք է գնայիր, որպես Էջմիածնի ծոցից դուրս եկած անձնավորություն, ասել այսքան փող են տվել, այսքան փողը կերել են, այ դրա համար թափառող շներ, ու թափառող շները չի պատուհաս, թափառող շների հաշվին ապրողներն են պատուհաս,
թափառող շների սերտաճման չէ, ստերջացման ծրագրերը որպես սեփական բարօրության աղբյուր օգտագործողներն են պատուհաս եւ դրանց հովանավորները։ Ես կարծում եմ խնդրի լուծումը այլ տեղ է, ոչ թե շներին վերացնելու մեջ է կամ շներին պահեստավորելու եւ մատակարարելու։ Լավա գլովով չեք ուզում կամ Yandex-ով մատակարարեք կամ Անի պլյուսով, այլ նրա մեջ է, որ առանց խնդրին ծանոթանալու, այնքան որ PR-ը լինի Հենց մարդկանց այդ մեջ, ամենացավալին։ ֆիշկա ու երևի սենց ծափարում են, ասում են, էսիշ բոմբ ֆիշկա ես, թե դու ընտրությունների համար 2 ամսում վերացնում ես։ Դուք անհարմար չեք զգում ձեր վարվելակերպից։ Ինչ է ժողովրդին խաբում։ Բայց ժողովրդին ասա, որ էջմիածնում թափառող շների խնդիրը ծագելա նրանից, որ այսքան փող են տվել, այսրանք այս փողը կերել են ու չեն սերտաճել շների հետ, կամ սերտաճել են դրանից է բազմացել են շները։ Սա է խնդիրը, պարոն Վաղարշապատի խոշորացված համայնքի թեկնածու ու ընդհանրապես ես ուզում եմ մեր այս հարցազրույցի վերջում կոչ անել բոլորին, բոլոր թեկնածուներին, մեր մոտ սաղ թեկնածու են, ում բարևում ես, սաղ թեկնածու են։ Սրանից հետո որ մի խնդրից խոսում եք, եթե չեք ուզում այսենց առարկա դառնաք քննարկման, մատ խնդրի ոլորտի մասնագետների հետ, ես ոլորտի մասնագետ չեմ, եթե ես հարց եմ ունենում, զանգում եմ տարբեր կենդանապաշտպանների եւ հետաքրքրում եմ կենդանասերների, իջեք ձեր բարձունքից են, դե դուք շատ բարձունքից եք, ծոցից ելածներ, իջեք այդ բարձունքից, գնացեք ես մարդկանցից հարցրեք խնդրի լուծումը որն է, ես գիդիմը չեք էլի, օդում լոչիկ ջերում վադալաս, ես էլ բան չունեմ ավելացնել, եթե բան Որպես ունեք, եզրափակիչ, նախ շնորհակալություն այսօրվա դե, հրավերի մեր համար։ բոլորիս խնդիրն ասա, Եվ մի բան, որևէ մեկը հանկարծ չփորձի շահարկի, որ կենդանասերները կամ կենդանապաշտպանները ցանկություն չունեն, որ այս հարցը կարգավորվի։ ամենամեծ Մենք ցանկությունը առաջինն մենք ենք, ունենք, ովքեր ցանկություն ունեն այս հարցը կարգավորելու, եւ դա ձեր խնդիրն է, որ դուք չունեք լսելու ունակություն, դա ձեր խնդիրն է, որ այս ամբողջ տարիների ընթացքում, երբ որ մենք բարձրաձայնում ենք այդ գումարների մսխումների մասին, երբ որ մենք խոսում ենք, որ ծրագրերը ճիշտ չեն աշխատում, երբ որ մենք բարձրաձայնում ենք, ասում ենք եկեք համագործակցենք ու եւ այլն, դիմեք հա մասնագետների միջազգային ու դուք չեք լսում, դա արդեն կենդանասերների, կենդանապաշտպանների եւ այդ ոլորտի ՀԿ-ների խնդիրը չի։ Դա ձեր մտածողության խնդիրն է, որ դուք պարզապես ցանկություն չունեք, այսինքն բոլոր սլաքները գալիս են դեպի նա, որ ցանկություն չկա, կա նախընտրական քարոզարշավ, բանն այլ է, աստա բենդերի պրավալը, եւ ես ցանկանում կուպիցի եմ բիլետ, պրավալ, Նաև ավարտը որպես հիշեցնել, որ Հայաստանում կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքը քրեորեն պատժելի արարքա, պարոն Մկրտչյան։ Ես խնդրում եմ ձեր եւ պահեստավորելի եւս չեք կարող։ Ձեր մեկնաբանություններում ֆիլտրեք այն բոլոր մեկնաբանությունները, որոնք որ կապված են եւ պարունակում են կոչ կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքի, որովհետեւ հակառակ դեպքում դա կարող է դառնալ նաեւ ինչու ոչ հաղորդման հիմքեր, հաղորդման հանցագործության մասին։ Ուղղակի հիմա եթե տանք պետք է ասեն մեր նախընտրական քարոզարշավ բան, դրա համար չենք անում, դրա համար չենք անում, զգուշացնում ենք։ Պատվեր են անում, ինձ պատվեր տվել է ճուշը իմ շունը, մեր օֆիսի ինգան, մեկ էլ կացարանի ֆորեստն է ասել, ասել եմ հատ խոսակ էս թեման։ Սա բացապես զգուշացում է, որպեսզի ավելի ուշադիր եղեք, որովհետև երբ որ դուք ինչ-որ մի թեմայից խոսում եք, պետք է փորձել նաև բալանսավորել ու իրական պատկերը ներկայացնել։ Ես այստեղ չհիշատակվեց, ուղղակի ժամանակն էլ թույլ չի տալիս, Էջմիածնի սպանդի մասին չհիշատակեցինք, մոռացանք 2020 թվականին էր կարծես 19-20 թվականին էր համայնքապետը Ձիաննա Գասպարյանն էր այդ ժամանակ եւ առավոտյան երեխաները արթնացան, գնացին դպրոց եւ սարսափելի տեսարան էր, այդ դա է պատուհաս, որ այսօր երեխաները դուրս են գալիս փողոց, տեսնում են հյուծված կենդանիներ, տակնկած կենդանիներ, տեսնում են մեծահասակների կողմից քարկոծվող կենդանիներ եւ չեն հասկանում, չեն գիտակցում, որ դա վատ է եւ այդպես չի կարելի։ Խոսեք կրթությունից, խոսեք, որ այդ մարդկանց պետքա կրթել, խոսեք, որ պետքա ձևավորել վերաբերմունք,
վերաբերմունք այդ կենթանիների հանդեպ չէ միայն սեփական շրջակա միջավայրի դուք ասում եք դուք սիրում եք Էջմիածին խոշորացված համայնքը Որ հերս այն սպանի խոշորացված համայնքը դա նաև այդ բնությունն է այդ ծառերն են ու մեր ամբողջ հանրապետության էկոհամակարգի մի մասը կազմող կենթանիները Եվ երևի այսքանով ամեն ինչ ասած ավարտեցինք ասելու բան չկա եթե այս նախընտրական ձերես քարոզ արշավը չլներ մինիմում մի 5 հատ հաղորդում հանցագործության մասին կտայինք բայց չուզեցանք խանգարել որ հետո չասեք որ դուք ընտրվում եք մենք էինք մեղավոր Շնորհակալություն ես էլ եմ շնորհակալ